Բարը նույնպես արսան բարեկարգում է, հուր և կեղեցի, ինչի համար մեր խորի շնորակալություն ենք այդում ձեզ։ Ես կպրնեմ երկուսով, կդրեք, իրարեն, հավասար, կդրեցին։ Աստոր։ Հավրիկ, դետապարը։ Առաջի փողոցն է եւ երևի բոլորիս համար շատ մեծ ուրախություն է, որ մենք հասցրեցինք Կոմիտաս փողոցը, որտեղ այս փողոցը երևի ամենավատ վիճակում էր գտնվում այսօրվա մերեն փողոցներից, որոնք մենք ընտրել ենք։ Իհարկե, այսօր տեսնում եք, ինչպիսի գեղեցիկ փողոց ստացանք, նաեւ իրեն որակական հատկանիշներով։ Իհարկե, դեռ ինքը երաշխիքի մեջ է, ամբողջ քաղաքի այն հատվածը շինարարությունն է, կարելի ասել մայթերը գրեթե անանցանելի են։ Ես նորից եմ ներողություն խնդրում եւ հորդորում եմ, որպեսզի հասկանալի լինի այս փողոցի բացումից, որ ինչպիսի գեղեցիկ մայթ ենք ունենալու Սալապատ հիմնականում, եւ ինչու՞ չէ, մենք շատ անհարմարություն ենք ստեղծել բնակիչներին, նաև տարբեր տեսակի առևտրի կետերին, ռեստորաններին, որի հետ կապված որևէ մեկը չի փողոքում, հասկանալով, որ գեղեցիկ փողոցներ են կառուցվում։ Ասեն, որ սա ինչ էր, այս ընտանը ասում է ծաղիկ էր, առաջի ծաղիկն էր, հաջորդ տարի 33 փողոց են քանդելու, դուք պատկերացնում եք, եւ դրանից հետո 21 թվականին տնտեսված գումարներով նորից ենք ուրեմն փողոցներ կառուցելու, այսինքն մենք կունենանք մոտ 40 կիլոմետր բարվոք ճանապարհ, երևի 10 կիլոմետր կանենք մեր ուժերով նորից, քաղաքի ուժերով եւ տարբեր ծրագրերով, դա հնարավորություն կտա մեր քաղաքը ասֆալտապատ լինելու եւ բարեկարգ լինելու մոտ արապես քաղաքի 60%-ը, 60-70%-ը։